Ստացել որ այդ գործընթացի վերջո ձախողվելու է, քանի որ մասնավորապես Հայաստանի մասնակցությամբ այդ միությունում որևէ ընդհանուր սկզբունքներ գործնական, որևէ ընդհանուր շահեր չեմ պատկերացնում, որ լինի, և այդ շահերի հակասությունները արդեն իսկ իրենց զգացնել են տալիս, մենք շատ լավ տեսնում ենք, որ բավականին լարված են հարաբերությունները Ղազախստանի և Բելարուսի մի կողմից և Ռուսաստանի մյուս կողմից, իսկ Հայաստանի մուտքը այդ ծանր հարաբերություններով լի միություն միայն կբարտացնի իր հաջողության հնարավորությունը։ Ինչ պետք է անի Եվրամիությունը այս պայմաններում, հիմա գիտեք, որ Եվրամիությունը նոր եվրոպական անդաժողովը ձևավորել, պաստորեն նոր եվրոպական կառավարություն, կարելի այդպես ասել, և այն վերջնականապես չի կողմնորոշվել ինչպիսի կարկանությունը իրականացնելու կապված և Ռուսաստանի հետ, և Եվրասիական միության հետ, և ասենք այնպիսի երկրների, ինչպիսին Հայաստանն է, որը մի կողմից հրաժարվել է ասոցիացիայի համաձայնագրից, մյուս կողմից մեր պաշտոնյաները անընդհատ հայտարարում են, որ շարունակված են պահպանել հարաբերությունները Եվրամիության հետ քաղաքական ոլորտում։ Մի քանի տարբերակներ են հնարավոր, որ հիմա քննարկվում են։ Եվրամիության որոշ պաշտոնյաներ, ինչպես նաև փորձագետներ եվրոպացի, համարում են, որ անհրաժեշտ է գտնել համագործակցության եզրեր Եվրասիական միության հետ, այսինքն փորձել դիտարկել այն ոչ թե որպես այլընտրանք կամ հակադիր ինչ-որ բևեռ, այլ դիտարկել որպես պոտենցիալ գործընկեր, և այդ միտումը ինձ թվում է այս կազմով հանձնաժողովի ուժեղ համարելու է, քանի որ կարևոր դիրքերում այնտեղ գտնվում են այնպիսի քաղաքական գործիչներ, որոնք և արտաքին հարաբերությունների պատասխանատու Մոգերինին և ընդլայնման և հարևանության հանձնակատար Յոհանես Հանը, իրենք այն մարդիկ չեն, որոնք հայտնի են հստակ հակառուսական դիրքորոշում։ Նույնիսկ նախկին հանձնակատար Ստեփան Ֆիլեն այսօր նույնպես շեշտում է, որ պետք է և անհրաժեշտ է հարաբերությունները ձևավորել Եվրասիական միության հետ, և նույնիսկ այնպիսի կարծիքներ են հնչում, որ Հայաստանը այն երկիրը, որը կարող է կամուրջ հանդիսանալ Եվրասիական միության և Եվրամիության միջև, ինձ թվում է չափազանցում են Հայաստանի դերը Եվրասիական միությունում, քանի որ քաղաքական մշակույթը այդ միջավայրում, որտեղ հայտնվում է Հայաստանը, չի ենթադրում, որ թույլ մասնակցին որևէ մեկը լսելու է, որևէ մեկը հաշվի է նստելու, և բնականաբար Հայաստանը որպես կարևոր դերակատար այդ միանության մեջ չի կարող հանդես գալ, և այն առաքելությունը, որ փորձում են դնել մեր ուսերի վրա, դժվար թե մեր պետությունը կարողանա տանել։ Հաջորդ տարբերակը, որ քննարկվում է, դա ասոցիացիան համաձայնագիրչ ստորագրած երկրների հետ առանձնահատուկ հարաբերություններ ձևավորել։ Խնդրում եմ շեշտեք, որ առանձնահատուկ ձևաչափեր, տարբերակներ են դրան տրվում, և ասոցիացիան համաձայնագիր լայթ, այսինքն թեթև տարբերակը, կապ չունի ինչ անուն է լինելու, չնայած անունել է կարևոր զուտ հանրային ընկալման համար, բայց կարևոր է, որ հստակ բովանդակություն և ձևաչափ լինի, և այստեղ է, որ մենք հանդիպում ենք ամենալուրջ խնդիրներին։ Դա նաև, որ մի կողմից Եվրամիությունը պատրաստ է համարյա ցանկացած ձևաչափին, որին որ պատրաստ կլինի Հայաստանը, իսկ Հայաստանը չի գիտի ինքը ինչին է պատրաստ։ Դա ամենամեծ խնդիրն է, որ այսօրվա Ռուսաստանի հետ հարաբերություններում Հայաստանը չի կարողանում կողմնորոշվել և հասկանալ իր ազատության սահմանները որոնք են, ինչքանով ինքը կարող է ճկուն լինել արտաքին քաղաքականություն և արտաքին տնտեսական կապեր հաստատելու առումով։ Մինչև այդ հստակությունը Հայաստանում չլինի,
սպասել, որ մեր համագործակցությունը եվրամիության հետ կարող է արդյունավետ լինել և հեռավանկարային լինել։ Նույնիսկ եթե պահպանվի ֆինանսական աջակցությունը եվրամիության կողմից Հայաստանին, ասենք այդ ուղղակի բյուջետային աջակցությունը մոտակա 4 տարիների համար, որը 4 քիչ թե շատ Հայաստանի համար զգալի թիվ է կազմում, 40-ից 170 միլիոն, բայց այդ ֆինանսների օգտագործումը, այդ ռեսուրսների օգտագործումը Հայաստանում առանց հստակ ձևաչափի և իրավաբանորեն կաշկանդող պայմանավորվածությունների չի կարող արդյունավետ օգտագործել։ Եվ հիմնական խնդիրը ինչպես է իրականացվելու մոնիտորինգ, ինչպես է իրականացվելու ուսումնասիրություն այդ գումարների արդյունավետ ծախսման առումով։ Այստեղ կարող էր կարևոր դերակատարություն ունենալ փորձագիտական հանրությունը, քաղաքացիական հասարակությունը, որը բավականին փորձառություն արդեն ունի այդ կարգի մոնիտորինգի և ուսումնասիրությունների, սակայն առանց իմ ասած իրավաբանորեն կաշկանդող պայմանավորվածությունների քաղաքացիական հասարակության դերակատարությունը և գործառույթը Եվրամիություն-Հայաստան հարաբերություններում ինքը չի կարող ֆիքսվել։ Իսկ եթե ֆիքսված չի, պարզ է, որ իշխանությունները կխուսափեն ընդհանրապես քաղ հասարակության հետ հաշվի նստելուց։ Դարձան խնդիր կա, թե ինչ անել, որ գնալ, ինչպես շարժվել և ինչ ձևաչափ ընտրել երկու հարաբերությունների համար։ Այդ տեսանկյունից իհարկե Հայաստանը ամենա քիչ քննարկվող երկրներից էր, բայց մենք կարծում եմ մեր ազգային պլատֆորմի նպատակներից պետք է լինի նաև Հայաստանի հետ կապված հարցերը շարունակաբար բարձրացնել և թե ֆորումի մակարդակում, թե երկկողմ հարաբերությունների համատեքստում և առանձնացնել ընդհանրակրկնային խնդիրները, որոնք որ այս պահին կարևոր են Հայաստան-Եվրամիության հարաբերությունների տեսանկյունից։ Եթե փորձենք հասկանալ, թե ինչ ընդհանրություններ կան այս Եվրասիական Հանրապետականության մեջ ընդգրկված երկրների մոտ, կգտնենք ինձ թվում է միայն մի բան, բոլոր այդ երկրները ավտորիտար են։ Այսինքն այդ ակումբի մեջ չլինելու պայմանը ավտորիտար չլինելն է, և այս պարագայական տնտեսական առումով կաշկանդվածությունը շատ մեծ է, ինչ որ ընդհանուր կամ ինչ-որ ռացիոնալ ճանապարհ գտնելու, հա, Եվրամիության հետ հարաբերությունների կարգավորման, ինձ թվում է առաջնային է դառնում քաղաքական բաղադրիչը, և ցանկանալ հիշեցնել երկու փաստ, մեկը, որ Սերժ Սարգսյանի իշխանությունը փորձում էր այդ և-ևի դրամաբանության մեջ, որը իրենից բացի փաստորեն այդ ժամանակ ոչ ոք չէր արտիկուլացնում, ասել, որ այ մենք կողմ ենք և այս ֆորմատին ինտեգրվել և այն ֆորմատին ինտեգրվել, ինչը չստացվեց օբյեկտիվ պատճառներով այն ժամանակ, դա մի փաստն էր, և երկրորդ փաստ ուկրաինական դեպքերի հետ կապված որոշում կայացվեց ու շատ ակտիվորեն քննարկվում էր սկզբնական շրջանում Ուկրաինայի հետ զարգացման միայն քաղաքական բաղադրիչը ասոցիացիան համաձայնագրի, և այս պարագայում ինձ թվում է, եթե մենք փորձենք դա պրոյեկտել Հայաստանի վրա, զարգացնել ասոցիացիան համաձայնագրում տեղտած քաղաքական հատվածը, և դա փորձել ձևակերպել որպես այդ նոր ֆորմատի բովանդակություն շեշտադրումները ունենալով մարդու անունների ժողովրդավարության, դատական համակարգի ռեֆորմի և այլն և այլ, այսինքն թափանցիկության և անել գործողություններ, որոնք որ կարողջացնեն կառավարման համակարգ Հայաստանում կբարելավեն դատական համակարգ և հնարավորությունը, այսինքն միջավայրը, որում իշխանությունը կարող է ձևավորվել, կդարձնեն ավելի առողջ, ինձ թվում է կստեղծվի հասարակության համար հնարավորություն գոնե կբարելավվի իրավիճակը հասարակության համար ձևավորելու իշխանություն, որը որ կարողանա վարել ռացիոնալ ներքին և արտաքին քաղաքականություն, որովհետև այս իշխանությունները օբյեկտիվորեն դրան ունակ չեն։